Центр села, если школы не будет, села тоже не будет. Все уедут. Իննսունականներին Լեռնուտը լքած խորհրդային շինարարների տնակային կացարանն արդեն երկար տարիներ գյուղի երեխաների համար որպես դպրոց է ծառայում։ Երեխաների կրթությունն ու գեղագիտական ճաշակն այստեղ է ձևավորվում, քայքայված ու կիսականդ պատերի ներսում, կաթոցների տակ, ընդամենը երկու նստարան տեղավորող դասարաններում։ Տեսակ, ստեղեցել կկատա, ճիշտ է, մենք միշտ մաքրում ենք, բան ենք անում, բայց էտա վիճակը։ Երբ որ գալիս ենք, մտնում ենք դասարան, դասասենյակ, այդ գաղչոտը գալիս է, տհաչոտը, որը երեխաների առողջությանը հենց վնաս է, շնչել հնարավոր չէ։ Նույն տնակում եւ գյուղի դպրոցն է տեղակայված եւ Պուշկետը եւ վարչական կենտրոնը։ Պատմության ուսուցչուհի Լիլիթ Մինասյանն այս դպրոցում է սովորել, 10 տարի անց վերադարձել։ Ասում է գրեթե ոչինչ չի փոխվել, նույն տնակն է, ավելի վատ պայմաններով, բայց երեխաները գոնե հեղուկ վառելիքի մրից են ազատվել։ Դպրոցում կենտրոնացված ջերուցում կա եւ տարիներով փակ սանհանգույցն է վերջապես գործում։ Դպրոցն ընդամենը 5 դասասենյակ ունի։ Նույն դասասենյակում ինքը պատմություն է պարապում, մեկ այլ մանկավարժել մաթեմատիկա կամ աշխարհագրություն։ Շատ ծնողներ հրաժարվում են նման պայմաններում երեխաներին կրթության տալ։ 5-6 միասին էին նստում, 7-9 միասին։ 7-9-ների հետ որպես ավարտական դասարան շատ բարդ էր իրենց հետ աշխատելը։ Այս տարից հավոք սրտի չեն ձևավորում հենց առաջի դասարան, երրորդ դասարան, առաջի դասարան շատ կարևոր է, այսինքն ծնելիությունն էլ է քիչ։ Այս գալիք տարում ուսումնական չունենք ոչ 9-րդ ավարտական դասարան, ոչ 12-րդ ավարտական դասարան։ Լեռնուտը Գյումրիից ընդամենը 15 կիլոմետր է հեռու։ Անտեսված այս գյուղը չունի նաև կանոնավոր գործող տրանսպորտ։ Դպրոցում աշխատող ուսուցիչների երթևեկը կամ ոտքով է կամ տնօրենի մեքենայով։ Մերը երբեմն ճանապարհը փակվում էր, երբեմն, քանի որ տրանսպորտ չկա, ոտքով ենք հետ գնում, եթե տնօրենին հարմար չէ, հիմնականում մեզ տնօրենը տանում բերում, ով որ քաղաքից է գալիս։ Աշխատում ա շաբաթը մի անգամ, ի՞նչ պատճառով շաբաթը մի անգամ։ Բան չկա, երթացող չկա, բնակչություն չկա։ Գյուղ մտնող 3 ճանապարհով, 3-ն էլ նման անմխիտար վիճակում են։ Ի՞նչ կարծիքի եք, դուք երկար կապրեիք ստեղ։ Գյուղի հանդեպ անտարբերության եւս մեկ դրսևորում։ Երկարկանի համայնքային կենտրոնի այս շենքը, որը ռուս շինարարներն են կառուցել, դատարկ է։ Խոնավ ու գորշ փայտաշեն դպրոցում սերունդներ են մեծացել, իսկ քարե շինությունը չօգտագործվելուց է քայքայվել։ Միայն վերջերս սուբվենցիոն ծրագրով շենքը նորոգվել է եւ առաջին հարկը հատկացվելու է դպրոցին, բայց դարձյալ խնդիրներ են առաջ եկել։ Քարաշեն առաջարկ եղել է, բայց նույն պրոցեսը պետք է կատարվի այնտեղ։ Տակացման համակարգ պետք է ձևավորվի։ Տերիտորիայում տակացում կազմակերպելը ավելի պարտ է, քան այս պարագայում։ Ախուրյանի համայնքապետարանից տեղեկացանք, որ շենքը ջերուցման համակարգ չունի, նաև պարիսպ չունի, եւ այստեղ տեղակայվելու են համայնքային մի քանի կառույցներ, իսկ շատ ավելի նախընտրելի տարբերակ կարող է լինել գյուղում հիմքից նոր դպրոցական շենքի կառուցումը։ Այդ տարբերակը ֆանտազիայի ժանրին դասը։ Տեղափոխվել քարաշեն կառույց ու նորից ջերուցման հարց լուծել, իհարկե դժվար է, ոչ այս ուսումնական տարվա համար։ Եվ մինչ այդ, Լեռնուցի դպրոցականները կշարունակեն տնակային դպրոց հաճախել, եթե իհարկե նրանց ծնողները գյուղը լքելու որոշում չկայացնեն։ Գալա հերուստանկերություն, Ռեգիոն 5+ համար։